Mati, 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 mati. Gena, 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 gena. Ժամանակ չեք կորցնում։ Ձեր խանութն է։ Ինչ անեմ արդյոք, կողմից գնա։ Այսքան մոտ կրակել էին երբևէ ձեզ ձեր տանը։ Մենակ եք ապրում էստեղ։ Չէ, ամուսին, սա մեր մամաս։ Իսկ հարևանը տանը մարդ կար։ Չէ, ինքնահարյուր։ 11-ը 11, 12-ը, ինգիտա։ Մենակ էի կապրում։ Չէ, հորս մեր։ Որևէ մեկը դուժել, ա։ Չէ։